Իսկ Աշնակում, ինչպես ամեն մայիսի 27-ին, ոգեկոչել են ֆիդայիներին։ Այս տարի արարողությանը ներկա է եղել նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Այսօր ամեն տարի Հայաստանի տարբեր վայրերից մարդիկ Աշնակ են այցելում ոչ միայն նշելու հայ ազգային ազատագրական շարժման հերոս Գևորգ Չավուշի հիշատակի օր, այլև մասնակցելու ազատագրական շարժման մասնակից բոլոր ֆիդայիների ոգեկոչման արարողությանը։ Տարոն Մարգարյանն այցելել է Գևորգ Չավուշի թանգարան, ծաղիկներ դրել ֆիդայապետի զարմիկ Գևորգ Մելքոնյանի շիրիմին, որի անմիջական ջանքերով է Աշնակում ստեղծվել Չավուշի թանգարանը։ Աշնակում, ինչպես վայել է ամեն մի իսկական տոնախմբության, նաև համերգային մեծ ծրագիր է կազմակերպել։ Մայրաքաղաքի ժամանակ հայտնի երգիչներն ու համույթները ներկայացրել են ազգային հայրենասիրական երգեր ու պարեր։ Երևանի քաղաքապետին Աշնակում շնորվել է Աշնակ համայնքի պատվավոր քաղաքացու կոչում։